Քնչական կոմիտեի կարգապահական հանձնաժողովի գործնեության ընթացքում մենք վեր ենք հանել մի քանի այսպես խախտումներ, որոնք որ ըստ էության անդրել ենք տիպային, քանի որ տեսել ենք, որ դա հաճախակի է կրկնվում։ Մեր գործընկերները շատ լավ գիտեն, որ քնչական կոմիտեում մարդու իրավունքների խախտման տեսանկյունից այդ հարցերը մենք շատ բծախնդիր ենք։ Այլ բանա նախաքննության արդյունավետություն, այլ բանա, երբ որ քննիչը գործ ունի քրեական գործի շրջանակներում մարդու իրավունքների հետ, մարդու հետ, եւ լավ գիտեք, քննիչը այն պաշտոնատար անձն է, որը որ կիրառում է այնպիսի հարկադրանքի միջոցներ, որոնք որ ուղղակիորեն սահմանափակում են մարդու իրավունքները։ Այսինքն դա մի ոլորտ է, որտեղ որ քննիչի մի ակտով մարդը կարող է զրկվել նաեւ ազատությունից, կարևորագույն սահմանադրական իրավունքից ձերբակալվել եւ այլ։ Այսինքն մարդու իրավունքներին պաշտպանության հարցը մեր համար կարգապահական հանձնաժողովի եւ որպես կոլեգիալ մարմին եւ բոլոր անդամների համար, ինչպես այո, մենք կասեմ առարկայական, որոնք, այսինքն սա մեր համար պրիորիտետնի հարցը, կա մարդու իրավունքների խախտում թե չէ։ Օրինակ, որպես տիպային խախտում հաճախ մենք ունենում ենք դեպքեր, երբ որ սեռական հանցագործություններով կան անչափահասներ, տուժողներ, վկաներ, քնիչները հրատապություն չեն ցուցաբերում այդ անձանց հարցաքննելու կամ դատավարական կարգավիճակ տալու։ Այ առաջի խախտումը պատահական չի, որ ես դա այն վկայակոչում, մեր համար առաջնահերթություն է համարվում անչափահասների իրավունքների պաշտպանությունը, եւ եթե քրեական գործով մենք տեսնում ենք, որ կա տուժող, որին պետք է հրատապ հարցաքննել, որի պետք է կարգավիճակ տալ, այդ քնիչը հապաղել է, այդ պարագայում մենք ունենք մի քանի դեպքեր, երբ որ հաստատել ենք, որ անչափահաս տուժողին եւ վկային չհարցաքննելով, կարգավիճակ չտալով, պաշտպանության միջոց չկիրառելով այդ վկայի, այդ տուժողի նկատմամբ անչափահաս, հաստատել է կարգապահական հանձնաժողովը իրավախախտում։ Երկրորդ դեպքը գույքային իրավունքների պաշտպանության հարցն է։ Քրեական դատավարությունում դուք գիտեք, քնիչ իրավունք ունի գույքի վրա կալանք դնելու, իրավունք ունի լիազորությունի գույքի վրա իսկ կալանքը հանելու։ Օրինակ ունեցել ենք դեպք, երբ որ քնիչը գույքի վրա կալանք ա դրել, հետո կալանքը հանել ա գույքի վրայից, բայց կադաստր, անշարժ գույքի կադաստր ուղարկել ա 40 օր անց։ Այսինքն մարդ 40 օր զրկվել է իր սեփականության իրավունքը ազատ տնօրենել այդ իրավունքից։ Մենք առանց որևէ բարդության հաստատել ենք, որ սա խախտում է, չի կարելի որոշումը հանել, այսինքն ինքը որոշում է կայացրել, որ կալանքից ազատում է այդ գույքը, բայց չի ուղարկել այնտեղ, որտեղ որ իրավաբանորեն իրոք այդ գույքը կալանքից պետք է հանվեր։ Քաղաքացինից մի քանի անգամ դիտել է, դիմել է, որից հետո 45 օր, ոչ թե 40, ես թիվը սխալ ասեցի, 45 օր անց է այդ որոշում հանել, այսինքն գույքային իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Շատ հաճախ մեր քննիչները չեն տեղեկացնում դատավարական փաստաթղթերի մասին։ Այսինքն կան որոշակի դատավարական փաստաթղթերի տեսակներ, որ օրենքն ասում է պարտավոր է սուղարկել հաղորդում ներկայացրած անձանց, տուժողին պարտավոր է դա ուղարկել այդ որոշումը, եւ քննիչները տարբեր պատճառաբանություններով ձգձգում կամ ուշացնում կամ չեն ուղարկում։ Ունենք խախտումների մի մեծ զանգված, որոնք որ վերաբերում են քաղաքացիներին իրենց վերաբերող դատավարական փաստաթղթերը չուղարկել։ Օրինակ, ունենք քնիչը կասեցնում է քրեական գործի վարույթը, պարտավոր է այդ մասին տեղեկացնել տուժողին, սակայն տուժողին չի տեղեկացնում, որի արդյունքում տուժողը զրկվում է այդ կասեցման որոշումը դատախազին կամ դատարան բողոքարկելու իր իրավունքից։ Ունենք հանցագործության մասին հաղորդում, երբ որ քրեական գործ է հարուցվում եւ այդ քրեական գործ հարուցելու որոշումը օրենք ասում է պարտավոր է սուղարկել հաղորդում տված անձին։ Ասեմ, որ սա այն խախտումներից է, որ երևի թե բացառիկ դեպքեր կլինի, որ քնիչները նորմը պահում էին։ Մեր ներքին անվտանգության վարչությունը այս նորմը լավ գիտեր, որտեղ տենում էր, որ կարող է քնիչին արդարացնենք, այս մի խախտումը գտնում էր, ասում էր, գիտեր, որ հաստատ քրեական գործի մեջ այս որոշումը կայացվում, բայց արդեն պրակտիկան փոխվել է, քնիչները տեսան կարգապահական հանձնաժողովի մոտեցումը այդ հարցերի վերաբերյալ, հիմա այդ դրույթը խստագույնս պահպանում են։ Հաջորդ տիպային խախտումները դատախազի կողմից ցուցումները չկատարելը, որը կարող էր հանգեցնել ապացույցի կորստին։ Շատ հաճախ դատախազը ցուցում է տալիս քնիչին անապահ որևէ գործողություններ կատարելու, ընդ որում այնպիսի գործողություններ, որոնց չկատարումը կամ հապաղումը կարող է հանգեցնել ապացույցի կորստին, օրինակ, տեսա ձայնագրառում, ասում եմ գնացեք դեպքի վայրը զննեք, տեսեք, տեսա ձայնագրառում կա,
թե ոչ, դու գիտեք, տեսաձայնագրառումները պահվում են որոշակի ժամանակահատվածով։ Սա ինչ է, հրատապ գործողությունը, ուշացրեցիր այդ ապացի կորուստ տեղի կունենա։ Եվ ունենք նաև խախտումների մի մեծ զանգված, որոնք որ վերաբերում են և դատախազի, և քնչական բաժնի պետի օրենքով նախատեսված ցուցումները չկատարելու, ընդ որում ոչ թե ցանկացած ցուցում չկատարել, ուշադրություն դարձրեք, այնպիսի ցուցումներ չկատարելը, որոնք որ կարող են հանգեցնել ապացույցի կորստին։ Ցուցումներ կան, որոնք, այսինքն կարգապահական հանձնաժողովը դատախազի ցուցումը չկատարել ինքնին չի դիտում որպես օրենքի կոպիտ խախտում։ Այլ եթե ցուցումը անապաղ չկատարելը հանգեցներ կամ կարող էր հանգեցնել որևէ ապացույցի կորստին, այդ տեսակի ցուցումների չկատարելը մենք դիտարկում ենք որպես օրենքի խախտում։ Ես չեմ ցանկանա